Փառքորը ворթուն Սուրբ Հոգուն ամեն։ Մի քանի օր առաջ եկեղեցին նշում էր 12 եկեղեցու 12 վարդապետական սյուների 12 այդ վարդապետների տոնը, մի քանի օր հետո դրանից հետո նշում էր դրանցից մեկի Սուրբ Հովանես Հովանես Ոսկեբերան հայրապետի տոնը երեկել եկեղեցին նշում էր բոլոր սրբերի հայտնի անհայտ, այսպես բոլոր սրբերի տոնը, եւ այս սրբերի միջոցով է, որ Քրիստոսի եկեղեցու միջոցով է, որ Քրիստոսը իր լույսը կարողացել է սփրել այս խավար աշխարհի մեջ, եւ մենք այս մարդկանցից պետք է օրինակ վերցնենք։ Ես ինքս շատ սիրում եմ այս հայրապետների կամ սրբերի գրքերը կարդալ, նախ ահագին բան ենք սովորում, իրենց մոտեցումները, ընկալումները Աստվածաշնչի հետ կապված ավետարանի բացատրությունները, բայց ամենաշատը ճիշտ ասած, որ իրենց կյանքն եմ կարդում, սա է ազդում իմ վրա, եւ ես տեսնում եմ, թե ես իշքան կամ մենք իշքան հեռու ենք, այսպես կարծես միայն անունով քրիստոնյա լինենք, սա ոք սրտի, եթե որ մեր կյանքը համեմատում ենք այդ մարդկանց ապրած կյանքի հետ, թե իշքան են իրենք նվիրված եղել Քրիստոսին եւ այդ անունը ինչ այսպես սրբությամբ եւ մաքրությամբ են աշխատել ամբողջ կյանքում ապրել, պահել այս անունը։ Այսօրվա քրիստոնեությունը ցավոք սրտի ավելի շատ անունով է, քան թե մեր ապրած կյանքով, եւ թե այս ինչպես Համլետ եղբայրը նշեց, այս հիմիկվա ժամանակների այս հովերը, հումանիստական գաղափարախոսությունը, թե որոշ եկեղեցիների սխալ ընկալումները եւ այս վարակները, որ տարածվեց ամբողջ աշխարհի մեջ, այսօր այսպես անհամացրել է քրիստոնեությունը, եւ մենք տեսնում ենք, որ քրիստոնյաներ կան, բայց անհամ են, աղջկա իրանց մեջ։ Եկեղեցին կարդում էր մի փոքրիկ հատված այսօր, կկարդամ, հետո մի քանի խոսքեր եմ դուրս գրել, դուրս չեմ գրել, համարներ եմ դուրս գրել, կաշխատենք բոլորը կարդանք, որտեղ այսօրվա խոսքը պետք է տեսնենք ինչ է գործնական քրիստոնեությունը եւ ինչ է տեսականը։ Այս վերջերս մենք շատ մարդկանց հետ խոսելուս նկատեցինք, որ մարդիկ որոշ գործնական տեսական բաներ գիտեն, բայց գործնականում համարյա ոչինչ չկա։ Եկեղեցին կարդում է Ղուկասի ավետարանից, ոչ ոք ճրակը չի վառում եւ ծածկում ամանով կամ դնում մահճակալի տակ, այլ դնում է աշտանակի վրա, որ ներս մտնողները լույսը տեսնեն, որովհետեւ չկա ծածուկ բան, որ չբացահայտվի, ոչ էլ գաղտնի բան, որ չիմացվի եւ Երևան չգա։ Ուրեմն ուշադիր եղեք, թե ինչպես եք լսում, որովհետեւ ով ունի, նրան պիտի տրվի, եւ ով չունի, նրանից պիտի վերցվի, նույնիսկ այն, ինչ որ նա կարծում է, թե ունի։ Ապա իր մայրն ու եղբայրները մոտ եկան եւ բազմության պատճառով չկարողացան իրեն մոտենալ, եւ նրան լուր տվին ասելով. «Մայրդ եւ եղբայրները դրսում կանգնած են եւ ուզում են քեզ տեսնել»։ Նա էլ պատասխանեց եւ ասաց նրանց. «Իմ մայրը եւ եղբայրները սրանք են, որ լսում են Աստծո խոսքը եւ կատարում»։ Որ լսում են Աստծո խոսքը եւ կատարում։ Որ լսում են Աստծո խոսքը եւ կատարում։ Ցավոք սրտի, այսօր հիմնականում մենք լսողներ ենք Աստծո խոսքի։ Մի քանի օր առաջ մեր եղբայրներից մեկի հետ էի խոսում, ուկրաինացի մեր եղբայրներից մեկի, ասեց, ինքը տենց մեծահասակ մարդ, այստեղ քարոզելա, ովքեր որ գիշեն, ասում ա, մենք որ երիտասարդ էինք, մեզ բունտար էին անվանում, բան, ոնց այդի հայրին, Աբստամբ, այսպես, ասում ա, հա, մի գուցե, ասում ա, այն ժամանակվա մեծահասակ եղբայրները, մեզ ասում էին, դուք նորամուծություններ եք մտցնում, բունտար եք, Աբստամբ եք, ես եք ենեք, բայց ասում ա, Վարդան ջան, մենք իրոք մարդիկ կային, որ հավատի համար նստել էին բանտերում, հավատի համար հալածվել էին, ասում ա, գնում էինք այդ եղբայրների կողքը, նստում էինք, որ իրանցից մի բան սովորենք, ավետարանի մի մեկնություն լսենք, հիմա երիտասարդների հետ խոսում ենք, ասում ա, ես ինտերնետով քարոզ եմ լսում, հիմա գիտեք, ինտերնետով լիքը քարոզներ կան, որ բոլոր համարյա եկեղեցիները դնում են, լավ ա, փառք Աստծո, ասում ա, հա, որ լսում ես, գոնե այդ քարոզը, որ լսում ես, ինչ ես ուզում, կյանքդ փոխվում ա, բան, ասում ա, չէ, ուղղակի հետաքրքիր ա,
ինֆորմացիա ունենամ, գաղափար ունենամ։ Այսինքն մենակ լսողներ են հիմիկվա քրիստոնյաները, բայց կատարող չեն։ Միջդեռ Հիսուսը ասում է, որ մենք եթե ուզում ենք իրա եղբայրը լինենք, իրա զավակները լինենք, մենք պետք է ոչ միայն լսենք Աստծո խոսքը, այլև կատարենք։ Հովհաննեսի ավետարանում ասում է, Աստված այնպես սիրեց աշխարը, Հիսուսը, Հիսուսի խոսքերն են, որ պատմում էր Նիկոդեմոսին Աստծո սիրո մասին, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով որ նրան հավատա չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված ցույց տվեց իր ասերը իր որդուն զոհելով, բայց այսօր մենք սեր ասելով էլ տարբեր բաներ ենք հասկանում։ Միջդեռ սերը առաջին զոհողությունն է, երբ որ մայրը իր երեխային սիրում է, իրան նեղություն է տալիս, զոհողություն է տալիս, գիշերները արթնանում է, չէ՞, այդ երեխային լվում է, բան անում, կերակրում է, կամ ասենք ինչ-որ շոր կարա առնի, իր համար չի առնում, որպեսի գումարը խնայի, երեխային լավ կրթություն տա, կամ էլ ասենք երեխայի համար շոր առնի, այսինքն սերը առաջին հերթին զոհողությունն է, բայց այսօր մենք կարծես այս սերն էլ չենք հասկանում, մենք դες դրսից բոլորին սիրում ենք, բայց չենք կարողանում տանել մեր եղբոր կամ քրոջ ներկայությունը մեր կողքին։ Մենք այն տելևիզորի նկարած գեղեցկուհիների սիրո նման ենք սիրում, որ հեռուստացույցով ասում են, մենք ձեզ սիրում ենք, մենք նովա, ձեզ նովա, ոչ մեկ չգիտի, բայց այդ բառը սենց լսվում է, էլի։ Մենք չենք ուզում մենք մի գրամ նեղություն տանք, կարծես սիրում ենք բոլորին, երբ որ տունը մանավանդ դիվանի վրա պառկած եմ, ես բոլորին սիրում եմ, բայց հանկարծ մի հոգի կողքս այն իմուզածը չի անում, այդ սերը անմիջապես կորում է, որովհետև այդ սերը գաղափարական էր, բայց գործնական չէր։ Մինչդեռ մենք այսօր ուզում ենք, ես կրկին ու կրկին ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրենք գործնական սիրո վրա, գործնական քրիստոնեության վրա։ Դրա համար էլ այսօրվա քրիստոնյաները, երբ որ ինչ-որ շրջապատում են լինում, անհամություն է դուրս գալիս, փոխանակ այդ շրջապատը համովի աղով, ուրեմն համովանա։ Եկեք երկու հատված կարդանք ավետարանից, մեկը Մարկոսի ավետարանն է 9-րդ գլխից, հետո կկարդանք Կողոսացիներին ուղված ծխտից։ Մարկոսի ավետարան 9-րդ գլխում 49-ից 50 տներում այսպես է գրված, որովհետև ամեն մեկը կրակով պիտի աղվի և ամեն աղով պիտի աղվի։ Հինուխտում, երբ որ կարդանք հինուխտի մեջի զոհերի օրենքները, մի քանի անգամ նշում է, որ ցանկացած զոհ անելուց պետք է հետ աղդրվի։ Եվ Հիսուսը մեկնում է այս բանը, ասելով, հիշեցնելով հինուխտի խոսքը, ամեն զոհ աղով պիտի աղվի, աղը լավ է, բայց եթե աղն իր աղայնությունը կորցնի կամ համը կորցնի, ինչով պիտի դուք համեմեք այն։ Աղ ունեցեք ձեր մեջ և խաղաղություն ունեցեք միմյանց հետ։ Երկրորդ հատվածը, որ կարդում ենք Կողոսացիների ուղված թղթից է, 4-րդ գլխի 6-րդ տունը, սա էլ Պողոս առաքյալն ասում, ձեր խոսքը ամեն ժամանակ շնորհով համենված լինի, ինչպես աղով, որպեսի իմանաք, թե ինչպես պետք է արժանավայր պատասխան տակ ամեն մեկին։ Քանի որ մեր մեջ այս գործնական սերը, գործնական շնորհը Աստուծված, աղը չկա, մենք երբ որ մեկին ուզում ենք հանդիմանենք, սկսում ենք վիրավորել։ Այս շնորհը չկա, որ մարդուն հանդիմանենք, ուղվի, ինքը անձնապես վիրավորվում է և թողում եկեղեցուց հեռանում է։ Կամ ասենք մեկի մոտ տեսնում ենք մի լավ բան կա, ուզում ենք գովենք, կամ կեղծավորություն է դուրս գալի, կամ էլ քծնանք, նայած թե այդ մարդը ինչ է, ինչ դիրք է, որովհետև այդ աղը չկա մեր մեջ, այդ անկեղծ սերը, այդ անկեղծ քրիստոնեական շնորհը չկա մեր մեջ։ Եվ մարդիկ զգում են, կարող է անալիս չանեն, երկար բարակ բան չանեն, բայց մարդիկ զգում են մեր վերաբերմունքը իրանց հանդեպ, և դրա համար այսօր տեսնում ենք, որ քրիստոնյաները չեն կարողանում իրենց շրջապատը, ուրեմն, համով աստել։ Իմ ընկերներից մեկը Գերմանիայում էր, վերադարձավ, խոսում ենք, այդ ասում է, Վարդան, մենակ տենաս այդ մարդիկ ոնց են սիրում իրանց երկիրը, գերմանացիք էլի, ասում ոնց են սիրում, ասում է, կյանքում չես տենա, մեկը զիբիլ գցի գետնի վրա։ Մենք բոլորս սիրում ենք, չէ՞, մեր երկիրը, երգում ենք, ասում ենք մեր նման չկա, բայց բոլորս աղպկցում ենք գետնին, տենց չի, տենց է, ոնց ենք մենք սիրում, մեր սերը մեր գլխի մեջ է, գործնական ոչինչ չենք անում, այդ մարդը գործնական իր երկիրը սիրում է, չի ուզում կեղտոտվի։ Եկեք, մենք Աստծո խոսքը սիրում ենք, թե չէ,
Մտնելումը ասեք այո, կամ չգիտեմ ինչ կասեք։ Բայց կարծում ենք մենք Աստծո խոսքը։ Լավ, փառք Աստծո։ Շատ ուրախ եմ դրա համար, բայց այսօր հաստատ ես ձեզ ասում եմ, սա ապացուցված բան է գիտնականների կողմից։ Մարդիկ ընդհանրապես չեն կարծում, Աստծո խոսքը չեն կարծում քրիստոնյաները։ Երկու պատճառ կա, կամ մի անգամ կարծացել են ասում են մենք ամեն ինչ գիտենք, կամ էլ իրանց հետաքրքիր չի։ Սենց գալիս են, քարոզ են լսում, ինտերնետից քարոզ են լսում, կամ էլ մուլտիկ ու կինո են նայում Հիսուսի մասին կամ ինչ-որ բանի մասին, մտածում են Աստծո խոսքը գիտեն։ Մինչդեռ, այո, մենք ասում ենք, որ մենք Աստծո խոսքը սիրում ենք, Աստվածաշունչը սիրում ենք, բայց չենք կարծում, որովհետև չենք սիրում։ Եթե նույնիսկ ես օրինակ ֆիլմեր կա, որ շատ եմ սիրում, ասենք Հասնացուն Հուսիսից կամ չգիտեմ ինչ, 100 անգամ տեսել եմ, 100 անգամ էլ նայում եմ, արդեն անգիր գիտեմ, որ բառից հետո ինչն է լինելու բան, բայց նայում եմ, որովհետև սիրում եմ այդ ֆիլմը։ Եթե նույնիսկ դու անգիր գիտես Աստծո խոսքը, բայց չես կարդում, արդեն գիտես, որից հետո ինչ է գրված, հասկանում դու չես սիրում։ Այսինքն ես էս բանը ասում, որ մենք մեզ քննենք եւ տեսնենք, եթե սիրեինք, թեկուզ իմանալով կկարդայինք, քանի որ չենք սիրում, դրա համար չենք կարդում։ Եվ երկրորդ կարևոր բաներից մեկը մեր ժամանակը, մեր ժամանակի բանն է, ամեն մեկս կարող ենք այսպես անգլերեն ասում են time management, այսինքն կառավարում, ժամանակի կառավարում, ղեկավարում, նայենք մեր ժամանակը ինչի վրա ենք ծախսում, մեր ժամանակի որ մասը ինչի վրա ենք ծախսում, դա էլ սիրում ենք։ Եթե ժամերով սերիալ եմ նայում, ուրեմն սերիալ եմ սիրում, եթե Աստծո հետ եմ իմ ժամանակ անցկացնում, ուրեմն Աստծուն եմ սիրում։ Ես կարող ասեմ, ես Աստծուն եմ սիրում, բայց օրը կես անգամ աղոտ չանեմ։ Աստծո ներկայությունը փաստորեն ինձ չի հետաքրքրում, ես չեմ սիրում Աստծուն, այնպես ոթի մեջ սիրում եմ, բայց իրականում չկա այդ ցերը իմ մեջ, որտեղ մարդ ու որ սիրում է, նրա հետ է ուզում անցկացնի, այդպես չի։ Բոլորը սիրարված եղել ենք երևի, մեծահասակները, ջահելներն էլ հիմա սիրարված են շատերը, ում որ սիրում ես, ուզում ես դրա այդ ժամանակ անցկացնես, տենց չի։ Ժամերով խոսում են հեռախոսով, չեն կշտանում, իրար հետ հանդիպում են, որտեվ սիրում են, իսկ ում որ չես սիրում, դրան երեսը չես էլ ուզում տենաս, նույնիսկ իրա մասին չես ուզում լսես, տենց չի։ Հա, մեր կյանքը գործնական է սա, նույն բանը պրոյեկցիա անենք, նույն բանը ուրեմն տարածենք Աստծո խոսքի վրա, Աստծո այդ ժամանակ անցկացնելու վրա։ Եթե ես սիրում եմ Աստծուն, Աստծո այդ ժամանակ կանցկացնեմ, եթե սիրում եմ Աստծո խոսքը, կկարդամ, ժամանակ կանցկացնեմ, էս ա բանը։ Դրա համար, որ մեզ ասում են օրը 3 անգամ աղոտ քարեք, 5 անգամ աղոտ քարեք, սա բան չի, մուսուլմանական աղոտ չի, որ օրենքով պետք է անենք, եթե ես չեմ անում, ուրեմն չեմ սիրում, դրա համար չեմ անում, զորովից Աստված չի ուզում։ Հիսուս ասում է, իմ մայրը, եղբայրները նրանք են, որ լսում են Աստծո խոսքը և կատարում։ Ահա երբ որ մենք լսում ենք Աստծո խոսքը, որ այսքան աղոտ պիտի անենք, բայց չենք կատարում, ուրեմն մենք չենք սիրում։ Սա շատ պարզ է, եկեք ոչ մեկիս, թող ոչ մեկին չխափի։ Եվ ես միտքը և գործողությունը շատ կարևոր է, հեսա ձեզ… Մի խոսեք, հինուխտից մի հատ հատված կկարդամ, տեսեք, երկրորդ օրինազ գիրքն է, 11-րդ գլուխը, ես վերջերս կարդում էի, ճիշտ ասած զարմացա, որ տենց բանա գրած, իբր թե միշտ կարդացել էի, բայց ուշադիր չէ եղել։ Երկրորդ օրինազ 11-ի 18-ը կարդամ, ուստի իմ այս խոսքերը ձեր սրտի ու հոգու մեջ դրեք, և դրանք որպես նշան ձեր ձեռքերին կապեցեք, և դրանք թող ճակատնոց լինեն ձեր աչքերի միջև։ Ես հատվածը գիտեի, կարծացել էի, նորություն չէր, բայց նոր ձևով Աստված բացեց, նայեք, նորից եմ կարդում, ուստի իմ այս խոսքերը ձեր սրտի ու հոգու մեջ դրեք, դրանք որպես նշան ձեր ձեռքերին կապեցեք, և դրանք թող ճակատնոց լինեն ձեր աչքերի միջև։ Ձեր սրտի և հոգու մեջ դրանք խոսքը, սա են աղի մասներ, որ ասում էի, որ մենք պետք է սիրենք, և այս խոսքը մեր համար շատ լուրջ բան պիտի լինի։ Դրանք որպես նշան ձեր ձեռքերին կապեցեք և ճակատի վրա կապեցեք, նաև ասում է Տերը։ Ինձ գիտեք ինչի շացրեց այս բանը, հայտնության գրքի մեջ, որ ասում է ների նշանը պետք է ստիպեն, որ ճակատին ու ձեռքերին դնեն, ես տեսա, որ ամենտեղ սենց է, սատանան միշտ ուզում է Հիսուսի, կեղծ Հիսուսի, այսպես կեղծ ձևերով բան, նույն բան անի, ինչ-որ ավետարանում Աստվածը, ասում է Դավթի ցեղից եղող արյուծը
բնում սպողները կարծում ենք Սատան այրուցի կերպարանքով այրուցի նման պատտվում է, չէ՞։ Հիսուսը գիտենք, որ լույսը Աստվածը եւ Սատանան լույսի տեսքով է, հրեշտակի տեսքով է գալիս։ Այսպես Սատանան ամեն բան ուզում է փոխարինի եւ ճշմարտությունը փոխարինի կեղծիկով, ճշմարտության նման կեղծիկով, որտեւ եթե բաց այդ սուտ ասի, բաց այդ սուտը հեշտ է գտնել, բայց այսպես խափելով շատ հեշտ է մարդկանց գայթակղեցնել։ Աստված ուզում է, որ մեր սրտի մեջ, մեր հոգու մեջ լինի իր խոսքը, մեր մտքում մենք համաձայն լինենք իր խոսքի հետ, ձեռքնել աջ ձեռքը կամ ձեռքը, սա գործունեության նշան է։ Այսինքն մենք ոչ միայն պետք է սիրենք Աստծո խոսքը, ոչ միայն պետք է հավանություն տանք Աստծո խոսքին, այլև պետք է գործականում աշխատենք Աստծո խոսքի համար։ Այսպես այս անգամ ես կարդացի այս հատվածը։ Մենք ոչ միայն պետք է սիրենք Աստծո խոսքը, մեր ներսում պետք է լինի, մենք հավանություն պետք է տանք, մենք պետք է այս գլխին կապելը, ճակատին կապելը եւ ձեռքին կապելը, այս էլ աշխատանքն է, գործնական Աստծո խոսքի համար բան անելը։ Սատանան նույնն է ստիպել տալու, մի մտածեք, թե բաների վրա չիպ միպ կպցնել նա այդ ճակատը բան։ Նույն բանը Սատանան է մեզնից պահանջելու, մենք գաղափարապես մեզնից չեկամ այդ, ովքեր որ բան անելու, ների ժամանակասրջանում, հիմա էլ են տենց, հիմա էլ է տենց, մենք գաղափարապես պտի համաձայն լինենք Սատանի ասասների հետ և գործնականում պտի անենք ես բանը։ Եվ այսպես ստիպելը սա է, պտի դու և այսպես փոքրիկ բաների մեջ, այսպես ների ժամանակաշրջաններ եղել են, Հովանես Ավետարանիչ ասում է, ներեր եղել են, էլի կլինեն փոքրիկ ներեր, չէ՞, մինչև գլխավոր ները գա։ Եվ այդ ժամանակաշրջաններում մարդկանց թե գաղափարապես են բան արել եւ ստիպել են, որ այդ գաղափարները իրագործի։ Օրինակ, մենք կոնկրետ կոմունիստական հասարակության մեջ ենք ծնվել, մեծացել ես։ Եվ այն ժամանակ այդ գաղափարը ոչ միայն այդ պիոներ վսկապ կապել բաններ, այլև դու պետք է գործ անեիր կոմունիզմի համար։ Մարդկանց պետք է մատնեին, պետք է սպանեին, մի խոսքով, դուք գիտեք այս բաները, սա գործնական բաններ, այսինքն ներդա, երբ որ գա, թե ճակատների վրա, թե ձեռքերի վրա մարդկանց, այսինքն մարդիկ ոչ միայն պետք է համաձայն լինեն իր հետ, այլև պետք է աշխատեն իր թակավորության մեջ, իր թակավորությունը տարածելու համար։ Սա Սատանան ստիպելու է անել, բայց հիմա Տեր Աստվածը ուզում է, որ մենք իր խոսքը մեր սրտի մեջ ունենանք, մեր գլխի մեջ ունենանք, այսինքն համաձայն լինենք, անկեղծ համաձայն լինենք Աստծո հետ եւ գործենք իր համար։ Մենք չենք կարող որպես քրիստոնյաներ միայն համաձայն լինենք, մենք անհամ աղեր կդառնանք այդ ժամանակ եւ մեր շրջապատում մենք խավար կտարածենք լույսի փոխարեն։ Դրա համար Հակոբոս առաքյալը, երբ որ ասում է, որ հավատ առանց գործերի մեռած է, այս սրա մասին է խոսքը։ Մարդը չի կարող հավատ ունենա, բայց հավատի հետ միասին գործեր չունենա։ Հակոբոս առաքյալը հենց այս նույն բանն է ասում, որ եթե դու հավատ ունես, այդ հավատը պետք է ցույց տաս քո գործերով, ոչ թե ցուցամոլ լինես, այլ քո գործերը պետք է ցույց տան, որ դու հավատ ունես, որ դու համաձայն ես, որ դու հավատում ես Աստծո ասածին եւ Աստծո գոյությանը եւ Աստծո հրամանները կատարում ես։ Եվ Հակոբոս առաքյալի այս խոսքը, որ հավատը առանց գործերի մեռած է, հենց ճիշտ սա է նշանակում։ Եթե մենք հիմա մտածում ենք, որ մենք հավատացել ենք, մենք քրիստոնյա ենք, հավատ ունենք, բայց մենք գործեր չունենք, սա ցույց է տալիս, որ մեր հավատը մեռած է։ Իսկ մեռած բաներից փիսոտ է գալի, կներեք, որ ասում, բայց իմացեք։ Եվ մեր հավատից էլ նեխած փտած բաների հոտ է գալի։ Այսօր Տեր Աստվածը մեզ առաջարկում է, որպեսզի մենք մեր մեջ աղ ունենանք, այդ նեխածությունը բանը անցկացնենք, մեր մեջ սրտի մեջ, մեր հոգու մեջ այս սերը ունենանք Աստվածային, մենք մեր մտքի մեջ հավանձայն լինենք Աստծո բոլոր ասասների վրա, ասասների հետ, Աստծո բոլոր պատվիրանները իրոք սիրենք, Աստծո խոսքը սիրենք, Աստծուն սիրենք եւ գործնականորեն մենք ցույց տանք մեր հավատը, գործնականորեն մենք այս Աստծո սերը ցույց տանք եւ մեր հանգստությունը, մեր կոմֆորտը ավելի չգերադասենք Աստծո խոսքին։ Այսօր մենք ցավոք սրտի ուզում ենք Աստծուն սիրենք, ուզում ենք Աստծուն բանանք, բայց չենք ուզում մի գրամ մեզի նեղություն տանք, չենք ուզում դուրս գանք մեր հարևանին Աստծո ուրեմն ավետարանը քարոզել, չենք ուզում մեր եղբոր քրոջ համար մի թեթև բան անենք, անելուց էլ 100 տարի հիշում ենք ու հերեսով ենք տալի։ Եվ վերջի հատվածը, որ ուզում եմ հիշեցնեմ ձեզ, սա հռոմեացիների ուղված թղթում է գրված, տեսեք Աստված ինչ գործնական Աստված է եւ ուզում է, որ նույնը մենք էլ անենք։ Խոսքը սկսեցինք Հովանես Ավետարանի
Երորդ գլխի Հիսուսի խոսակցությունը Նիկոդեմոսին, որ ասում էր Աստված այնպես է աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, չէ՞, զոհեց, գործնական սերը Աստված ցույց տվեց։ Եվ նույն բանը ասում է Պողոս Առաքյալը Ռոմեացիներին գրված թղթում 5-րդ գլխի 8-րդ տան մեջ, բայց Աստված իր սերը մեզ հայտնեց դրանով, որ երբ դեռ մենք մեղավոր էինք, Քրիստոսը մեռավ մեզ համար։ Մենք մեղավոր էինք, բայց Քրիստոսը արդեն մեռել էր մեզ համար, եւ սա ցույց տվեց, Աստված ասում է իր սերը մեզ այդպես ցույց տվեց, բայց Աստված իր սերը մեզ հայտնեց դրանով, որ երբ դեռ մենք մեղավոր էինք, Քրիստոսը մեռավ մեզ համար։ Ուրեմն մի սպասեք, որ մեր կողքինները կլավանան, մեր ուզածները կանեն, հետո մենք կսիրենք։ Մենք միշտ դեմ ենք եղել Աստծուն, նույնիսկ հիմա, որ քրիստոնյա ենք, ելի Աստծուն դեմ ենք, բայց Աստված դեռ մեզ ժամանակ է տալիս, ժամանակ է տալիս ապաշխարության, ժամանակ է տալիս, որ մենք այս անհամ քրիստոնեությունից դառնանք համով քրիստոնեության, եւ մանավանդ հիմա, որ շատ կարեւոր է այս բանը։ Վերջերս մեր եղբայրներից մեկի հետ խոսում էի, ես որ քարոզել էր, ինչ-որ խումբ էր առաջացել, բան ասեցի, հա ոնց է այդ խմբի վիճակը, ասում է, ես իմ ինչ-որ մարդկանց, ինչ-որ քրիստոնյաների առարկները տեսնելով գայթակղվել են, չեն ուզում գան եւ այլն, ասում է, իրանց ասում եմ, նույնիսկ Հիսուս ասում էր, իրանց արածները մի արեք, բայց իրանց ասածները լսեք, բան, բայց չի ստացվում, մարդիկ նայում են եւ արածներին են նայում։ Հիմա մանավանդ այս մեր օրերի մեջ շատ դժվար է միայն խոսքով մարդկանց բանանել, իրոք գործնական կյանքն է պետք, որ մարդիկ նայեն եւ այդ գործնական կյանքով այսպես լավ իմաստով հրապուրվեն եւ միանան եկեղեցուն։ Ես որ երիտասարդ եմ եւ դարձի եկա, այն ժամանակ գործնական կյանք մենք չգիտեինք ինչ բանա, բայց այն ժամանակ ուրիշ իրավիճակ էր, այն ժամանակ արտնություններ, այդ 90-ական թվականներն էր, 89-90 թվին մեծ արտնություններ եւ մարդիկ այսպես իրանք Աստված այնպեսի մի հատ վիճակ է ստեղծել, մարդիկ իրանք էին գնում քրիստոնյաների հետ հետևից այսպես բանանում կարծես, եւ մենք էլ որ այն ժամանակ Աստվածաշունչը չկար, ստիծնդից ինչ-որ բաներ էինք լսել, ավետարանի խոսքեր էինք լսել, մարդկանց հետ զրուցում էինք, մեծ մասը դարձի էին գալի, բայց մենք Աստվածաշունչը չգիտեինք, այսպեսի վիճակ էր էլ այն ժամանակ, արտնություն էր։ Հիմա այս արտնությունը չկա, չգիտեմ, Աստված միգուցե նորից արտնություն կբերի, բայց հիմա որ չկա, հիմա որ այսպես ծարավը չկա մարդկանց սրբության, ճշմարտության իմանալու, այս ծարավը պետք է առաջացնենք մեր կյանքով, խոսքը արդեն չի աշխատում, մեր խոսքը պետք է լինի նաև մեր կյանքը, եւ ինչպես ավետարանում գրած էր, որ Հիսուսի խոսքը իշխանությամբ էր, դպիրների բաների նման չէր, էլի ինքը որ ասում էր, իշխանությամբ էր ասում, եւ որովհետեւ Հիսուսը ինչ որ ասում էր, ինքը նախ ապրում էր այդ բանը, դրա համար ասում էր, եւ իր խոսքը իշխանությունն էր եւ ազդում էր եւ մարդկանց սրտերին էր կպնում, ոչ թե ուղղակի այսպես գաղափարներ, որ դպիրները ասում էին, մարդիկ լսում էին, շատ ասեին, հա մալադեց, ես ինչ տաղանդավոր միտք ասեց, բայց Հիսուսի խոսքը ազդում էր, մարդկանց սրտերին էր կպնում, որովհետեւ Ոսկարակելոցի առաջի համարներում գրված է, որ Հիսուսը արեց եւ սովորեցրեց, դա միշտ անում էր եւ սովորեցնում էր։ Մենք էլ եթե ավետարանը ապրենք, հետո նոր ասենք, մեր խոսքն էլ իշխանություն կլինի եւ մարդկանց վրա այսպես ազդեցություն կունենա եւ այդ դիվային բոլոր զորությունները, որով կապնված են մարդիկ, կծրվի։ Թող Տերը տա, որպեսզի մենք մեր սրտի մեջ այս աստվածային սերը ունենանք, աղը ունենանք, Աստծո շնորհը ունենանք եւ մեր հավատը մեռած չլինի, իրոք կենթանի լինի, որպեսզի Աստված փառավորվի, որպեսզի այս մեր երկիրը այս ծանր վիճակից դուրս գա։ Աստված նայում է մեզ, եթե իր անով կանչված ժողովուրդը ապաշխարի դարձի գա եւ մեղքերից ազատագրվի, Աստված այցելելու է եւ բժշկելու է մեր երկիրը։ Ես իրա խոստումն եմ, փառք իրա սուրբ անվանը, ամեն։